Ce face să da? Ce marci ca aici? O astăma din Adana nu mă așteptă. Ce marci ca aici? Ce marci ca aici? Iisus Hristos, Iisus vorbim. Mare cari, cari mă te ară. Hristos, alia dimerelor. Ortneale haruciună Hristosi. Mai multe jos, multe jos. Ազգիս փրկություն արես, Ավետարան ջան, ազգիս փրկություն արես. Mai departe,
կսկից ես պան չեմ են ասում։ Մինչև չորսանցքես լինելու եմ, մոլորը կարող են հպվել։ Գիտենք, գիտենք։ Ալե հարությունը Քրիստոսի։ Քրիստոս արյավի մերելոց։ Քրիստոս արյավի մերելոց։ Օրհնյալե հարությունը Քրիստոսի։